տեսնել, լսել և վկայել։ Հրեա ղեկավարները պահանջեցին Պետրոս և Հովանես առաքյալներեն, որ ալ չխոսին Հիսուսի մասին։ Գործք 4:17 Իսկ անոնք առարկեցին ասելով. Մենք չենք կրնար մեր տեսածին ու լսածին մասին չխոսիլ։ Գործք 4:20 Որևէ մեկը, որ տեսած է Հիսուսը իր հավատքի աչքերով և լսած անոր ձայնը, չի կրնար լուռ մնալ և չվկայել։ Եթե կհավատանք, որ Հիսուս մեր փրկության համար մեռավ և հարություն առավ, պետք է այս ավետիսը բոլորին հասցնենք։ Եթե դարձած ենք հարության զավակ, չենք կրնար մեղքի մեջ մեռածներուն նկատմամբ անտարբեր ըլալ։ Եթե ընդունած ես Հիսուսի սերը սրտիդ մեջ, պատմե իր հրաշագործ սիրույն մասին, պատմե ամեն մարդու, պատմե ամեն ատեն։